պաստառները նկատի ունեմ, հա, ջոկում եմ, որ իրանք ունեն նպատակ քարոզչական, որպեսզի լեգիտիմացնեն սրան։ Ցույց տան, որ իբր ինքը վայելում է ինչ որ հարգանք եւ պատիվ եւ լիազորություններ են իրան տալիս համապատասխանաբար այդ մարդիկ, որպեսզի ինքը անցկացնի ծիսակատարություններ, պսակադրություն օրինակ։ Գնում են, գտնում են մի հատ ՔՊԿ-ականի աղբոր։ Վլադիմիր Վարդանյանի եղբորը։ Ահա, ՔՊԿ-ական Վլադիմիր Վարդանյանը ո՞րն է, էդ այն դժվար են լինի։ Չէ, ինչ որ գյուղից էր ոնց որ։ Չեմ կարծում նրա եղբայրը լինի։ Նրա եղբայրն էր աստեղ։ Այդ Վլադիմիրի եղբայրն է։ Լավ, մի խոսքով արի։ Ինչևէ, էական չի, ՔՊԿ-ական։ Արա Պաստանովիչնի հարսանիք էր ալու։ ՔՊԿ-ականի աղբորն են գտնում, ասում են, ապե, պիտի ամուսնանաս։ Էսի բա ոնց բան, աղբեր, պիտի ամուսնանաս։ Ասում ես արդեն ամուսնացած եմ, ասում եմ մի հատ է ամուսնանաս նույն մարդու հետ։ Որովհետեւ եկեղեցու։ Բերում են, մի խոսք, բա հասկանալի չի, գուցե իսկապես այդ մարդը պատրաստվում էր ամուսնանալ, գուցե չէ, չգիտենք։ Փաստը այն է, որ հատուկ բերում են այս երկուսին, ասում են, ոչ ձեզի Ստյոպիկը պիտի կնքի։ Ստյոպիկս էլ կնքում է սրանց, խոսում է բաներ, որի հետ ինքը կապ չունի։ Հա, ամուսնացնի, հա։